Çak at. Go! Ասմաս էտ ինչ կարևոր բա ունես հետս խոսալու։ Ապե դե նուրբ թեմայա էլի, էրեխու պահովա։ Ինչ էրեխա։ Ոնց, այդ բերեմ էննի, մեր էրեխու կլիշկեն ու անունը պտի որոշենք։ Մի քիչ շուտ չի ճպե։ Չէ, ապե, պտի հիմիկվարից իմանանք, որ մեր լեքսիկոնին հարմարցնենք։ Բացի էդ էլ ամեն ինչ որոշվել է արդեն, ատես ճպեն սաղ որոշել է, եթե որդյակ ծնվեց, անունը դնում ենք էրացույս անունը, ճպլ։ Իսկ եթե որդուի ծնվեց, անունը դնում ենք Բաղնիկի պայծառ, մորս անունը, ջոգիր ապե։ Հենց տենց, հա, ճպլ ու Բաղնիկի պայծառ։ Ապե, էդ է մեր իտոգը։ Վատես այ ադնակլասնիկի ստատուս, կարող գյոզալ երեխը քիչ չծնված արդեն ամբախտացնես, նախ, դրանք անուններ չի, կլիշկեք հա, երկրորդ դրանք ով են բաբշը, որ մի հատ դրանց անունները դնեմ երեխեքիս վրա։ Վատես աղջի, կարող արեզ ռեմեն գցել ու թռնեմ դեմքի դե։ Իմ հերացուն ու մերացուն, իմ մար սրբացուներ են, իրանք իմ ծնողացուներն են ապե, ու քուչում, մեկը տեսելա թե ոնց են իրանց նկարները 200 դրամով ծախում։ Լսի արա, հետ քո բարակ ձենով ինչ չվախացնես է, նես չանես լեպսի ձենը կցեմ քառանաս, այ լոշտ։ Լսի լեմ մետ հանգստացի կարող այսը բարը ծնգիրու չէ զանգեմ, գաղկաշկերը ջարդի աղջի։ Հետ քո սուտի բարը ծնգերներով ինչ չվախացնես, ես է սպարցմեն ընգերներ ունեմ։ Ապե ես մարդու դվրա մարդ ես բերում, հա։ Կարող այս է կեզի խրգին բայց արբորս մոտ, բաղդիկի կրու, դոշ սուսոյի կեզի ումում ուտեն արա, այս զելիկոն։ Վախ, գժում եմ այդ բարի համար։ Ինչ բար պտիրս։ Սիլիկոն։ Բայց էդ խի որը տենց։ Դոյց բար չէ, անուն, ասում եմ, որ աղջիկ ունենանք, կարժի հենց սիլիկոն էլ դնել ամնը։ Հա, որ ապե, կդզի բայց։ Հա, ժամանակակից ամնախի չէ որ։ Լավ ապեր, արի մեզի մի հատ թուլ ցնենք, նստենք բազարը շարունակենք։ Փայլակ ջան, թրի ապտեկա մի հատ Վալերիան կա բեր, հեչ ես կնգայրեսին գույն չկա։ Վալերիանքի համար ապտեկ հասնեմ այ աղջի, կմտնեմ Լյուբոյ հարևանից մի քտալ կուզեմ կտան կբերեն էլ։ Էդ իմ համար եք ուզում Վալերիան կա բերեն։ Հա բայելում անթարամ ջան, երեսիդ գույնը լրիվ փախել է, ոնց որ են բրակ ջինսերը գցեն լվացքի մեքենա հանեն, գույնը փախնի, այդտենց երեսը գույն չունի։ Գնացես տեսքը շատ էլ լավն է, այլ պրովոկացիան բաներ մի արեք, անթարամ ջան, շատ լավն ես ես։ Երանի քեզ գարսո արա, ոչ խելք ունես, ոչ ուղեղ ունես, խելքում միտքը չտապնա, դովա չես համաչում, ես գյոզալ կնգամասին, դու հեշ չես մտածում, այ ախիղճ։ Հայլակ, դու էլ հոգատար անձնավորություն մի ձևացի, ես քեզ հինգ մատից պես գիտեմ, մերձավեց։ Բանի տեղ մի դիր, Փայլակ ջան, մարդը շոկի մեջ է, խելքը թրծրել է։ Հլը մի սարդտես, ինչ էլ են ասում, դու ես… Վերջ, յա, վիճելու ժամանակ, ես կթել այ մարդ, հիմա մենք պետք ամենակ Լիբոյի մասին մտածենք, որ նորից իրան խմելու չտա։ Ախր լագոդի ջեբը փողել չէ, որ լավ բան խմի, կեթա ադիկալոն, մադիկալոն խմի այլանդակ լագոդը իրան լրիվ վնաս կտա։ Հա, կտա սաղ, աղիքա, ստամոքսա, կվարի, ճահել, ճահել։ Վերջ ասեք, վերջ ասեք է ձեր ձառածակները, էլ հավես չունեմ լսելու, վերջ, ես գնում եմ շտապ։ Չհասկացա, կարծեմ ինձ մենակ էստեղ մարջալին թողնում ես գնաս շտապ, հա։ Բա ինչ անեմ, մեկ այն չեք լսում։ Դու անթարամ ջան, դու սրա նոր ես ճանաչում, սա երբ է նորմալ ամուսին եղել, ընտանիքի հայր եղել, դու սա կարիերի շանվորդի է մարդ։ Անթարամ խանում ջան, հանգստացիր, մի մտածի, մենք քեզ մենակ չենք թողնի, մենք քո կողքին կլինենք։ Ապե ոնց գցում բռնում եմ, եթե աղջիկ ծնվավ, անունը կդնենք մեր լավ աղբեր Արեշցի Բողազիկի մոր անունը, այսինքն ծաղկազարդ։ Արեշցի Բողազիկը ստե տուտ պրիչում։ Լավ աղջի, ինչ ես տես թռնում մի անգամից վրես, սիրուն անունը էլի ասինք դնենք։ Հա, հետ ուրիշ բան, դե որ տենց հա, կարանք տողանունը դնենք Փիթ։ Վատես աղջի, էլ երեխին չծնված փչացնում ես, Փիթը որս է։ Արա դե մինչե վրջ լսի էլի, ոնց որ Բանգլադեշի վրազիկը լնես, Բրեդ Փիթի անունը դնենք։ Հլը մի րոպե ապե, դու Բանգլադեշցի վրազիկին ճանաչում ես, աղջի կարող է իրար այդ մանկական գաղութում նստել եք։ Արա ճոպե, Բանգլադեշցի վրազիկի հետ նույն դասարանում ենք սովորը, ջոգիր, ոչ։ Արա չեմ ջոգում, ես ի՞նչ բարդ է անուն ընտրել աղբեր, արա ով ուզում է նեղանա չնեղանա,
բայց եթե տղա ծնվեց, աունը դնում եմ Միկի ապե։ Իսկ եթե աղջիկ, Փիսո։ Այ, այդ ուրիշ բան։ Քեզ այդ բջի։ Արի մի հատ ցիկեր կյանքս, ուրի օբա, ուրի ուրա մեռնեմ ես քեզ, յորա։ Մտածում եմ, ախ, ուրա ես բա։ Ուրա մի հատ փոչուց։ Ախ, ոչ մի հատ ցավան։ Ուրա ես քո կյանքին մեռնեմ, աղջիկ։ Խմենք։ Գլուխներս թեթևանա։ Աշխատի, տենանք ինչ ենք անում։ Հա, վայ ապրես, բավական ջան։ Ախր Անթարամ ջան, որ դուք ինձ լսեիք, այս օրը չէի կգնի։ 10 տարի է նույն բանն եմ ասում։ Ասում եմ այդ խեղճ լիպոյին բաժանի այմա Զիտայից։ Բայց ինձ ո՞վ էր շանտեր դնում։ Հրեշտակի դեմքով սատանայա լրի։ Ես զարմանում եմ, թե այսքան տարի ո՞նց ես դու դրան դիմացել Անթարամ ջան։ Դու ի՞նչ ա դիմացի այ կնիկ։ Կերկավ է դարել է կուրկուրի ձակ, մի բուրա դարը խեղճ կնիկը։ Ի՞նչ ա դիմացել։ Ուֆ, չգիտեմ։ Չեմ հասկանում, թե ինչի լիպոյի սենց դժբախտություն բաժին հասավ։ Են անգելս ավելի վատ վիճակում է։ Ես կբացեմ։ Բարի ձեզ։ Ասենք թե բարև, հետո ձեզ հլը չեն հանել լարեստուձայի բոմժեր։ Դո բոմժը մենք ենք, թե դու։ Հլը մեկ վրետ նայի, այդ պալաս։ Հա էլի, կնիկը քեզնից գաղտնի մասաժնոցը աշխատացնում, հլը մի բան էլ դու ես խոսում, հա։ Լավ էլի, վերջացրեք վայ։ Ես ձեր վեճերը լսելու հավես չունեմ։ Կարո՞ղ է հիմա դնեմ խալխի տան մեջ ձեզ ունիզի տանեմ, արա։ Դո ձենդ կադրի այ այլանդակ, այ թքե մերեսիդ։ Կնիկդ խալխի մեջ կնա այնտեղ տարորում, դու եք էստե լավ տղա ես խաղում, հա։ Էլ չեմ ասում, մասաժից հետո։ Ես վերջացրեք էլի, բայց։ Իա, զզված չի կարթեն։ Ասքանս մի հատ ասա, ի՞նչ ա պատա, էլ ի՞նչ ես եկել։ Լավ, ես ձեզ հետո կլիզմա պաստավիտ կանեմ։ Հիմա անցնենք բույն գործին, Անթարամ ջան։ Մոգ ջան, նենց համով բլիթներ եմ պատվիրել, կուզես բերեմ սուրճի հետ ուտես։ Չէ Լիլիթ ջան, չեմ ուզում, այսօր Սաքոյիս հետ նենց լավ պիցցա ենք կերել։ Մոր քուրի ստամոքսի մասին պետք է օրվա ընթացքում մտածել, այլ ոչ թե մենակ օրվա վերջում։ Չէ Մոգ ջան։ Հա Սաք ջան, ճիշտ ես ասում, բայց այսօր նենց լավ ենք կերել, կարելի է երկու օր հաց չուտել, որ քաշ գցեն։ Տիկին Սոֆիա, մենք ձեզի մելավ առաջարկ ունենք։ Ունենց մի առաջարկ, բաբա, որ օրեկան մի քանի կիլո կգցեք, բաբա։ Նարբե ջան, այդ չլինի մարզասրահի տարեկան աբոնեմենտես վերցրի ինձ համար։ Չէ, Մոգ ջան, ավելի լավ առաջարկ ենք մտածել։ Ես ու Նարբեն ուզում ենք, որ դու մեր փոքր մհերին դարակություն անես։ Ինչ։ Տիկի Սոֆիա, ձեր ձևով բաբա կդաս տիրակե, կմեծացնեք, ճիգար դա։ Ես դարակություն, լավ չեք։ Ախր բաբա, ախր Ախր մենք մեր մայրիկին ում վստահ ենք, բաբա։ Ախր մենք ձեզ ամեն ուզածը կանենք, Տիկին Սոֆիա։ Միայն համաձայնվեք։ Համաձայնվելի Մոգ ջան, շատ ենք խնդրում։ Չհամաձայնվես Մոգ ջան, տենում եմ, որ լավ պահպանված ծիտկին ես, ուզում ենք ուտտան։ Բայց դու հանկարծ այդ կուտը չուտես, լավ գիրացես Մոգ ջան։ Դու սուս մնա ընդհանրապես։ Նայե, Տիկին Սոֆիա ճիշտ էր ասում էլ, որ անդաստիրակ լակոտա։ Ես նման բան չեմ ասել։ Ապրես Մոգ ջան, ուզում են այդ երեխուն մեծացնես, հետը կապես, որ վերջում էլ այդ տունը կտակես մհերիկին, չէ ծնողներ ջան։ Ես ինչեր ես մտածում, այ հիմար։ Ինչ լակոտ դուրս եք այդ, հա։ Այդ մի վրա տվեք, հա, ես ձեզ լավ եմ ճանաչում։ Լսեք ձեզ ինչ եմ ասում, ես երեխաներ շատ եմ սիրում, բայց միայն սիրել, ինչ վերաբերում է դաս ծերակելու, մեծացնելու, ես զահլա չունեմ։ Այդ տենց լիներ, ես իմ համար երեխա կբերեի, կպահեի։ Նենց որ ես ձեր առաջարկը մերժում եմ։ Բաբա, չհասկացա, բայց ինչ մեր երեխան ինչ անտեր մեծանա, հա բաբա։ Այ մարդ ինչի անտեր մեծանում, հերել ունի, մերել ունի, պահեք ձեր երեխուն դաս ծերակեք։ Կամ էլ սպասեք, ես ամանեն Իսպանիայից կգա, ձեր երեխուն հավեսով կպահի։ Thank you.
ես ասաք պատմությունը անթարամ ջան։ Ու ասեմ, որ մենք տեղյակ ենք եղել այդ մասաժնոցի մասին։ Ռոզը մեզ կուրսի է պահել։ Մենք էլ մեր դաբրոն տվել ենք։ Ու տվել ենք նրա համար, որովհետև գիտենք, որ այնտեղ արդեն մաքուր մասաժ է արվածվում։ Լսի այ մուդիլովչիկ, եթե հեքիաթները կտաս տատերիդ կպատմես։ Դու ինձ ասա ով է քեզ ուղարկել, հա։ Բարս չի Ռոզը։ Մեզ դրել է հարիֆի տեղ, իրան թվացել է, թե մենք էլ կհավատանք իր ասածներին։ Լավ, մի հատ վերջացեք, հա։ Հետո շարունակ յասքանաս։ Արի կլնի, դուք մեր մտքի զգանթելը մի կդրեք այ ուտող ուրացողներ, թե չէ ես բազարը մնալու ձեր վզով։ Անթարամ ջան, մի անգամ եմ կրկնում, որ մենք տեղյակ ենք եղել այդ մասաժնոցի մասին։ Լավ, ասենք դու կուրսի ես, Ռոզը քեզ չի խաբել։ Զիտաներ հոլիպոյին խաբելա, սրան ինչ կասես, հա ասկո։ Դե մեր կարծիքով Զիդան ուղղակի ուզեցել է մեր հարմար մոմենտ բռնցնի, որ ասի դրա մասին։ Հա, բայց դա արդարացում չի ասքնաս։ Ապրես Անթարամ ջան, որ չտրվեց իր սրա որոգայթներին։ Ոբշե մենք մեր ասինք, իսկ դու այս մուտիտների թագավորին մեկ էլ թալուն մի հավատա։ Ու մեկ էլ Անթարամ ջան, մեկ մտածի էլի, այդ ո՞նց եղավ, որ քաղաքի սաղ մասաժնոցներից փայլակը բերեց ձեզ կանացրեց իմինը հենց այդ մասաժնոցի գլխին։ Էլ մտածի էլի։ Դո դրա տեղը գիտենք, այդտեղ բերեցինք, այ խուլիգան։ Ոբշե ձեզ էլ ասելու չկա այդ չեռնամազիներ։ Իսկ դու ասածիս մասին իսկականից մտածի Անթարամ ջան։ Մենք էլ ենք։ Գնա թքեմ նամուսիդ այ խառնակիչ այլանդակ։ Սրա ոչ մի խոսքին չհավատաս Անթարամ ջան։ Այս Ռոզի ջեբի շուննա, նա ոնց ասի, սա տենց էլ կան։ Հա, հա։ Խմի, չեմ ուզում։ Լսի Զիտա, գիտես ինչ մտքով սանցավ։ Այ այս սուրճը թողնենք ու գնանք մի լավ սրճարան, համել կցրվես։ Չէ, մամա, հավես չունեմ։ Ոչ ուզում եմ մարդ ենամ, ոչ ուզում եմ մանգա։ Մամ, հիմա ուշքու միտքս չպլնա։ Եհ, չպլ ինչ կապ ունի։ Լսի, կարող է կրդոնչի չպլի նման դարդերից քաչալացել։ Ինչ վառ երևակայություն ունես, մամա։ Բայց չպլ ինչ կապ ունի, չհասկացա։ Մամա, չպլին բան եմ խնդրել, որ ինձ համար անի, ու ինքը համաձայնվելա։ Բայց ինչ ես խնդրել, կարող ես ասել։ Խնդրել եմ, որ ինքը գնա Անթարամից տուն ու բոլորին համոզի, որ ինքը տեղյակ է եղել մերսման սրահից։ Աղջի, լուրջ ես ասում, ու նա համաձայնվել է։ Հա։ Բսի, բայց ես նման բան հասկանասի չէի սպասում, գիտես։ Ահա, չպլ նամ։ Այ։ Ալո։ Հա, չպլ ջան, գնացել ես։ Գնացինք, պարես, ոնց պայմանավորվել էինք, մեր խոսքը ասեցինք։ Հավատացին։ Եթե չհավանացին էլ, մտածելու թեմա հաստատ ունեն։ Ուղղակի թարախ փայլակը եւ ընկերները ՍՊ-ն կոնկրետ նստած են Անթարամի անկճներին, ուզում են ձեզ բաժանեն։ Դե էդ նորմալ է, գիտեմ, Չպլ ջան, կարևորը որ գնացել ես։ Քեզից շատ-շատ շնորհակալ եմ։ Լսի, Չպլ, մլե մի վարքյան մաման են ինչ որ բան ասում քեզ ասի։ Մի րոպե։ Ալո։ Ասենք դե լսում ենք բզծնում։ Ինչ կա մեր այդ խոսալու։ Ասկանաս։ Ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել։ Ինչ մոմենտում, բրախտեր ջան։ Էն որ գնացել ես Անթարամից տուն ու բարեխոսել ես աղջկաս համար, ապրես։ Հա, Զիտայի համար մենք ամեն ինչ երբ պատրաստ ենք, բայց կոպահով մենք քնա իդոք չունենք տված։ Հանգիստ եղիր, ես էլ քեզ չեմ ներել։ Ասկանաս, ամենակարևորը քեզ ասեմ։ Լսի, այդ ճպեի կնիկը աչքիս ալաբուլա է երևում։ Էնի ոսկեղենս, որ սենյակումս դրած է, գնա վերցրու ու տար մի գախնի տեղ պահի, հանգարճ չգողանա։ Եղավ։ Եղավ, ոնց կասես, մզզծնող։ Եղավ, հաջող։ Հելայուրոս։ Երաու վարը թողեք քնեմ ընգե։ Դու ասում եմ հենա հելայ պեդոն։ Սուրը։ Ակարա, ակարա։
Ռոզիս ոսկեղենի ուր այդ փարչակ։ Ապա գնա իր արծրունձի արծրը մեզ որիչ այդ պեպո։ Դասում եմ ոսկեղենի իր տեղում չի։ Կնիկը դուրը հրը։ Ապա կնիկս գնացել է խանութ ընկեր։ Կոֆե, հաց մեկի ժավել արնելու էսա կգա։ Արը հատ է կնիկը կգա։ Կնիկը ոսկեղենը արել թրել է վրիցը, դա հայբան։ Լավ, ինչքան պետք է սենց նստենք։ Գոնե մի բան պատվիրի ամոթա։ Այ կնիկ, ինչով պատվիրեմ։ Ձերս տանում եմ ջեբս սկվազնյակը։ Բա որը տենց էլ ինչի եկա կաֆե։ Համբերի, էլի, համբերի մի բան կմոգոնեմ։ Հիա, բարև տղա ջան։ Ոնց ես, բալես։ Լավ, մերսի։ Ծանոթ է։ Այստեղ ես մտքում ես մի հատ պապայի պետք է գրվեմ, որ մինչև այսօր հոպարին չես ճանաչում։ Ոնց, դու մո հոպարն ես։ Տոբաս եմ շուն, է։ Պապայի դամնենա մոտիկ ընկերն եմ։ Երեխա ոխտ իմ ծնկներից ես մեծացել, այ բալա ջան, ինձ փայլակ հոպար է երասում։ Փայլակ հոպարն եմ։ Հա, հա, հիշեցի։ Հիշեցիր։ Պապան ոնց է, ոնց է։ Լավ, մերսի։ Համի ինչ վրա սիրեմ ես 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 սիրում բալիկին ու քեզ մի հատ։ Չէ, չէ, լավ, մերսի։ Ես ձեզ ինչ վրա սիրում։ Դա չէ ոչ մի բան, ուղղակի մարդ եք սպասում, դրա համար զակաս մակաս չեմ տալ, էլի։ Բայց որ սիրդը չկոտրեմ, բալես, ասա թո երկու հատ պիվա իրա զակուսկով բերեմ, էլի։ Հայա բալես։ Պիցան էլ չէ խանգարի։ Ա, մի կտոլալ պիցա։ Պրոբլեմ չկա, հոգա։ Ապրես, ապրես։ Մոտենակ մի հատ։ Ախպոր բալա, ապրես։ Ապա եթե մի հատ էլ խոսացիր, գոգրացիր վրես, ըրզեն կսարելու եմ, խփեմ գլխիցը տալ, լսում ես։ Բատտղա ես հանի խփի, այդ կրգնակի կծված բետոն։ Եթե զենքը հանեցի, պայեցի վրետ, ուզած չուզած պտի խփեմ արա։ Եթե ճշտի գրկում գրացա ապե ջոգիր, ընձի բիլ արվայց ծրարա։ Դո դուր, ճիշտ է ուր, ասում եմ, կնիգետ, ռոզի ոսկեղենը գողացել է վրիցը դել թրել արայի հավ։ Ապե կնիկը սոպշի տենց գողցող անգեր։ Բայց դե սվոյների պահով ապե հաստատ դես բան չի անի, եթե ես եմ քեզ ասեմ, ընկեր։ Մի անգամ տանողը երկրորդ անգամ էլ կտանի արխային։ Արա մի հատ էլ ավել պակաս խոսացիր, ուղդծուցդ կջարդեմ արա։ Իմ կնիկը ապե, ճիշտ է, սխալ արե, առաջի անգամ, բայց երկրորդ անգամ հաստատ է սխալը չի անի, ընկեր։ Կարող է եւ ուրիշ սխալ անի։ Յա, այդքան ես վստահ պիսոյդ վրա, հայ դաշտամուկ։ 100% ապե։ Վստահ իր կնոջդ, հավատա ուժերիդ։ Լավ, դաբրո։ Բայց նայ, եթե կնիկը ոսկեղենի հետ չհայտնվան, ես սաղ մնում եք ովզով։ Արջկա ապե, բայց եթե ոսկեղենը գտանք են, 100% էտի տալեմ եմ դնեմ լոմբարդ, եթե մետ փողով մի հատ կակալ Զապարոժեց առնեմ, եղավ արա։ Չէ, չեղավ բետոն, դու ավել լավ աղոթի, որ կնիկը ոսկեղենի հետ, հետ գան տուն։ Ես արդ ուրիշի հաշվի ոնց եմ պատվիրում, կնիկ ջան, հը։ Հա, տեսա, բայց դու մենակ սենց փոքր գործեր ես կարողանում անես։ Ես կնիկ ջան։ Մեր գյոզալական պլանը բարի ա գնում։ Էտ ուտեղ շոպալը ոնց եկավ ու փչացրեց ամեն ինչ ու քիթը խոթեց էլի։ Դու որ ասում ես թող դրան սակկացնեմ, չէի թողում։ Ես սատկացնե, իրով էր ձեռդ բռնում։ Դե կնիկ ջան, քերի մարդ ա էլի, ձեռը չգնաց մեղք սեկավ էլի։ Շունգել մեր քերինա։ Անթարամը ոնց որ հավատաց ճպլի ասածներին։ Քանի ուշքի պետքա իրավիճակը նորից թեժացնենք։ Լավ բան ես ասում, բայց ո՞նց։ Զանգի թող դիպոն գա, դրան մի հատ բժշկենք, որ հանկարծ ցիտայից հրաժարվելու մտքից հետ չկանգնի։ Զանգ։ Ճիշտ ես ասում, բայց հա, զանգ եմ։ Դավայ։ Հմ։ Նա լավ է զբաղական։ Ուղղակի հարուրի վրա աշխատում է։ Սաղ։ Ինչ սիրուն ա, չէ՞ իմ մեծ պապան։ Ես հալ սիրուն իրան եմ քոշել, տենց գեղացիկ ու տղամարդ ծավայալ, չէ՞։ Չէ, բաբամ, զախլատանա թող մարդը հասուտի է, կեր։ Բաջիր դաս, երեխայի վրա մի խոսի, երեխայա, թող խաղա էլի։ Բայ, իմ մեծ պապեն ա, է։ Օ, մաս պոպե, կերտոցվեց մեր ամտմե վարկյան, վարկյան, ո, քիտիկա, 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 ա, հումարա, ահա, կեր,
հաստան ձեզի, մեզ պապ։ Չէ, ես ինքս։ Չէ, կհոգնես, կհոգնես, այմար, ես ինքս, կացի։ Հաս։ Այմար, մի կիշ մեծ կացի էլի, մի կիշ մեծ։ Դոբ հուրում սաղ զզվացրար էլի է, հերիքո մտնես Զախարյան մի տեղը, թողաց ու տեղ է։ Անենցի կոտոկոսեր այի մեծ մամեն։ Հույթ կխամես, հույթ։ Ներողություն, իմը ձեր տվաչի։ Անուշ։ Իպո ճան, կեր բալես, կեր հատես, կեր հալի այի։ Կեր իպո ճան, կեր։ Չեմ ուզում, ավել լավ ասեք տենամ ինչի եք կանչել։ Լեզուս էլ չի պտտվում ասը, պայնակ չապ դու ասը։ Դո բավական գինես իմ համար հեշտ է ասել, է։ Սենց որ նայում եմ ես երեխուն սիրտս կտոր կտոր ալնում։ Արի մետ պաչ են բալիկ ջան։ Բալեք աղբոր պես սրտովս գնալ, ինչ է էլ ասեք։ Շատ վատ բաներ է եղել Լիպո ջան։ Ես այլանդակները ուզում ենք ես նորից խաբել։ Այդ խուլիգան չապալ է եկել ձեր տուն, մորդ համոզում է, որ ինքը տեղյակ է եղել այդ մասաժնոցից։ Այսինքն ուզում են Զիտային արդարացնեն, էլի։ Շատ իզուր իրանց մոտ ոչինչ չի ստացվում։ Տղա է, տղա։ Ես Լիպո ջան։ Այդ ինչ չկոտրվես հանկարծ։ Հալալակ ես Լիպո ջան։ Լիպո ջան, եթե դու ուզում ես Զիտային ներես, ների աղբեր ջան։ Մեզ դրանից ոչ տակա, ոչ սառը, բայց ուղղակի մենք չենք ուզում, որ քեզ նորից խաբեն, մենք արդարության կողմ ենք։ Քո նման գյոզալական տղուն չենք ուզում էշի տեղ դնեն, հասկանում ես Լիպո ջան։ Լեզուս էլ չի պտտվում, որ պատմեմ, թե այդ մասաժի սալոնի մասին ինչ կարգի խայտառակ այլանդակ բաներ են ասում Լիպո ջան։ Նույնիսկ չեմ կարողանում կնոջս, ոյ, ասում եմ կնոջս, ամուսնուս ներկայությամբ չեմ կարողանում պատմեմ Լիպո ջան։ Ոչ ճիշտ լավ եք խաղում, մետ լավ սերիալի մեջ կարայիք նկարվեիք։ Ոյ, ես ինչ ասում կնիկ ջան։ Ոչինչ, շոկի մեջ ա, թող խոսա Փայլակ ջան։ Ես գիտեմ, որ դուք ինձ չեք ուզում ոչ մի բանով օգնեք, ընդհակառակ ուզում եք իմ ընտանիքը քանդեք։ Դու որ ընտանիքդ քանդվեց, դրանից մեզի ինչ օգուտ, այ ախմախ։ Դու մենք ուզում ենք այդ քորաշկերդ բացենք, որ չխափենք ես այ մարդ։ Փոխանակ շնորհակալել ես հենց այդ մունատ ես գալի մեր վրա, թքեք նամուսի։ Բավական ջան, եկած գնանք։ Ստեղ են ասել, լավություն անողի գլուխը ծակա, էշնիշ գիրի նույն ինչա։ Չտեսավ պատից կախ, տեսավ ճակատից կախ։ Ով ինչ անի, իրան կանի Լիպո ջան, ես քեզնից չեի սպասում։ Ախմախ ջան։ Մնացի։ Բախամի հատ, մե հատ բախա։ Բախա։ Ախր, չեմ կարողանում արփի ջան։ Այ բախա որ կերածդ մարտես բախա։ Դու հուրում սաղը բարդ ու մեջքը ջարդա Էրիկա, յա։ Ալա հասկացում քայքնի։ Իմ շատ սիրելի սուր Մեծ պապ, ես խմում եմ քո կենացը, թող աստված քեզ 102 տարի էլի կյանք տա, բայց լինես իմ կողքի։ Դու երկնքից ուղարկած մեծ պարգև ես ինձի համար։ Շատ շնորհակալ եմ Արմի ջան, բայց Մաթիլդայից հետ միասին։ Հադա եթե Մաթիլդան մեզ մամեն մերա, ոչինչ, նոր մեծ մամեկը գտնենք ես համար, ավելի ջահել, ավելի երդաստ։ Հուրում սախ, էշի գլուխ հետ չեր ես ասում, ճիշտ կարծես իրոն մեծ պապեն ենի, բաբա, որ միանում է, են հայվանի պես էլ չի աջարվում։ Ինձի խտրում եմ, այլևս ոչ մեկի հետ չհոմ եմ ատես, մանավանդ էդ հայվանի հետ, եղավ, ես իսկ եվ իսկ իմ զախոր մեծ պապեն եմ։ Մեհատնայի նման ենք, չէ։ Չէ։ Եանի մի չէ, որ նայկանի գոսոր նույն ձվա բաջիջից դուրս է կացնենք։ Գեղացիկ Ապոլոնյան գեղեցկություն։ Մեզ պապ, ես երդվում եմ, եթե ես տղա ունենան, անունը դնելու եմ զախոր։ Հա, բայց եթե աղջիկ ունենամ,
Անունը դնելու եմ Զախար։ Բայց բաբան բախոստացել իր, որ աղջիկը լավ իմ անունն ես դնելու։ Ես այդպեսի բան չեմ խոստացել։ Թաթուլ! Թաթուլիկ! Թաթուլ ջան, մեհատ մեծ պապին բարձրացրու, աթոռը փոխի։ Բայց կարիք չկա, չեմ ուզում, ախր ինչի համար։ Ոնց ինչի համար, ոնց ինչի համար։ Իմ աթոռը թաթուլ, թաթուլ, կամաց, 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 հայբոր։ Այդպես, ռեսպեկտ բարը, ասում է ինչի համար, մեծ մամ, այդքան ժամանակ, գնա, գնա, այդքան ժամանակ կարելի է նույն տեղը նստած մնալ, քրտնել կա, մրսել կա, մեջ կցավացնել կա, կա, Արա ի՞նչ ես նստել շշներիս է, գնամ էդ գոնե կոֆե բեր, խմենք այ աղբերս։ Կարող է այսը թռնեմ դեմքիդ, հա։ Արա չեմ նայե հերացուս ես, չպել, պլետովս 101-ը չապլախ կտամ է։ Նայի, քանի մենք մեզ զսպում ենք, ավել լավա դու գնա կնգատ գտի ու հետ բեր, թե չէ կոնգրետ ինկվիզիցիայի կընդարգեմ քեզ այդ ճիզվիդ։ Արա կյանքս հանգիստ կոմը լրվի էլի, կամ եթե տես չես լրվում էլի բասկաթորի ծերին պպզի, միջը պիսոնգը աղբեր, արա գնացել է մարդը առև տուրանիգը, ինչս ուզում է։ Դե որ այդ կան վստա ես կվրայի բոտուլ, միատ էլ զանգի ու բարձրախոսը միացրա, որ մենք էլ լսենք։ Արջկա ապե, մեր մոտ նպը ապե, այսիքն նո պրոբլեմ։ Դե վայ, Արա չէ ասկցա, աղջել եմ է թապով քեզի բերտուները, ոնց անասնելի ես։ Կերար, հիմա տեսար, որ ես ճիշտ էի այդ դանգրետ։ Ապե դու քո ապրածով չես կարա ճիշտը լես, ընկեր ջան, փիսոս տրամվայի մեջա դենդել բնականաբար չի բռնում, էլի։ Ինչ տրամվայ, դուրակ, Երևան տրամվայը մնացե որ, ռելսերը սա խանեք կերել են։ Ոնց ապե, դե երբ թվալը։ Լավ, հերիքա ներվերս ու դես, նայ 10 րոպեից կանի դեռ չեկավ, զանգում եմ քաղմաս, հա։ Երես բռնել ես տալի կնգասը, այս տուկաճ։ Էնա ապե, կակրս կնիկս էլ եկավ, մեռնեմ դրա չարողտերին, դու էլ հավայ թթվել է իր ակաժների սարա։ Իր։